Кимина Соян 11 лет. Ее детская жизнь слишком занята. Учится она в 6 классе в школе номер 1 города Нинацминда. С 2013 года ходит в музыкальную школу, в класс фортепиано. Одновременно посещает секцию карате и в центре культуры обучается народным танцам. Օրինակ առաջինը Բաթումիում տեղի ունեցել աշխարհի առաջնություն մարտական խաղերով եւ ինչպես տեսնում եք գրավել են երկրորդ տեղը։ Սա Թբիլիսիում տեղի ունեցած աշխարհի գավաթն է, որտեղ գրավել են երրորդ տեղը։ Իսկ այստեղ Արծաթե մեդալն է, որը գրավել են Լեհաստանում թիմային կոմիտեից։ Ես բացի կարատեից նաև զբաղվում եմ երաժշտությամբ։ Երաժշտությունը մեկ այլ ուրիշ աշխարհ է ինձ համար։ Հասել եմ շատ հաջողությունների, ինչպես կարատեն, այնպես էլ երաժշտությունը շատ եմ սիրում։ Օրինակ մեկ անգամ իմ դասընկերը դասընկերուհուս նեղացրել էր, և ես պաշտպանեցի նրան։ Նաև ինձ կարատեն օգնում է, կարատեի օգնությամբ ես կարողանում եմ նաև քույրերիս պաշտպանել, երբ ինչ-որ մի դեպք է պատահում։ Կարատեով զբաղվելով կարող եմ առողջություն ձեռք բերել և բացի այդ ինձ պաշտպանել։ Երաժշտական դիպլոմում նույնպես հասել եմ շատ հաջողություններից, դրանցից մեկն է այս Ձարչինեբոլի Մոնացիլե ֆեստիվալը, որին մասնակցելով և ես գրավել եմ առաջին տեղը և հաղթանակով եմ վերադարձել։ Բոլորն էլ շատ եմ սիրում, ցանկանում եմ ուսուցիչ դառնալ, բայց չգիտեմ թե դեռ ինչի ուսուցիչ եմ ցանկանում դառնալ, դեռ չեմ որոշել։ Ես հիմա ազատ ժամանակ կամ զբաղվում եմ նկարչությամբ, կամ աստղամագործությամբ։ В карате провели родители Кимы, решили отдать спорт, так как с детства девушка была очень активной. И надежда родителей оправдалась. Кима достигла в данном виде спорта больших успехов, говорит мама Кимы. Փոքր ժամանակվանից սկացվում է, որ երեխան ինչ-որ բանի ձգտում ունի, անընդհատ ման է գալիս պատերի վրայով, թրջկոտում է, վերևից ներքև է թրջում, և մենք որոշեցինք, որ կարելի երեխային տալ մի այնպիսի սպորտաձևի, որը և նրան էներգիա կտա, և ինքը կօգտագործի այդ սպորտաձևում իր էներգիան, և որոշեցինք տալ կարատեի։ Շատ մեծ ուրախությամբ գնաց և լրջորեն սկսեց զբաղվել կարատեյով։ Բացի կարատեից գնում է նաև երաժշտական դպրոց, դաշնամուր է նվագում, այնտեղ նաև նույնպես սկսեց լրջորեն նաև երաժշտությանը և նրա գաղտնիքներին։ Կիման բնավորությամբ շատ ձգտող է, եթե ինչ-որ մի բան չի ստացվում, մինչև չստացվի, ինքը չի հանգստանում։ Շատ խղճով է, բարի, ընկերասեր, տան հարցերում օգնում է մեզ, քույրերի նկատմամբ շատ փոխադար է, միշտ հետևում է նրանց դրսում, դպրոցում, երաժշտական դպրոցում։ Ես գնացի կարատեի պարտություն։ Как отметила Кима, в жизни ведь всегда будешь спокойна. За себя сможешь защищаться, а также научишься многими вещами. Терпению, уважению, преданности. В будущем Кима Нурсоян хочет стать педагогом, но специалистом какого предмета пока еще не решила. Да.